Ագրոբանկի աջակցությամբ Թալինում հիմնվեց եւս մեկ արևային ֆոտովոլտային էլեկտրակայան։ 7.5 հեկտար տարածք զբաղեցնող Թալին 2 կայանը կապահովի տարեկան 10.5 միլիոն կիլովատ էլեկտրաէներգիա։ Տեսականորեն այս էներգիան կբավարարի առնվազն 100 փոքր գյուղի։ Ագրոբանկ գոհ է այս արդյունքից, քանի որ բանկի համար կանաչ տնտեսության զարգացումը առաջնահերթությունների ցանկում է։ Երբ որ մենք սկսեցինք դեռևս նախագծային փուլում աշխատանքները մեր գործընկերների հետ, բավականին հարցեր կային, որոնց պատասխանները դեռ չգիտեինք, ճանապարհ անցանք իրենց հետ, ընթացքում օգտագործեցինք բանկային որոշ պրոդուկտներ, միջազգային երաշխիք այստեղ աշխատեց, հետո վարկային միջոցներ կիրառվեցին եւ նաեւ վերաֆինանսավորվեց միջազգային ֆոնդերով, ու արդյունքում ստացանք բավականին հետաքրքիր պրոյեկտ։ Ծրագիրը նախաձեռնելու իրականացրել է Buildmaster ընկերությունը։ Նախագիծը կյանքի կոչելու համար անցկացվել է հանրային 4 լսում եւ փորձագետների որոշմամբ ընտրվել է Թալինը։ Այստեղ արևային օրերի քանակն ավելի շատ է, ինչը կանաչ էներգիայի արտադրման գլխավոր պայմաններից մեկն է։ Ագրոբանկի հետ իրականացրեցինք ծրագիր, ասեմ ավելին, ծրագրի ընթացքում, երբ որ շուկայում տեղի ունեցան փոփոխություններ արժեքների, մեր վարկային սահմանաչափը համագործակցության արդյունքում բարձրացվեց եւ պրոյեկտը հասավ իր տրամաբանական ավարտին։ Արևային կայանը սկսել է աշխատել փետրվարից, ընթացքին Կարապետ Օհանյանը հետևում է նաեւ հեռախոսում տեղադրված հատուկ հավելվածի միջոցով։ Այն ցույց է տալիս, թե տվյալ պահին որքան կանաչ էներգիա է արտադրվում։ Հենց այս բարիդրությամբ այս օրվա տվյալները, նայեք, ամպի պատճառով արևի էներգիան պակասում է, էլեկտրակայանի արտադրությունը վազում է։ Էլեկտրակայանն ունի 5 մեգավատ դրվածքային հզորություն, Թալին 2-ի շնորհիվ տարեկան կկանխվի 10200 տոննա ածխաթթու գազի արտանետում։